Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, հուսով եմ լավ եք եւ լիահույս եմ, որ շատ բարձր տրամադրությամբ եք անցկացրել տոնական օրերը եւ շատ բարձր տրամադրությամբ այսօր դիմավորել եք առաջին աշխատանքային օրը։ Ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ վաղը մասնակցելու եմ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորած ուխտաերթին եւ կոչ եմ անում իմ հարազատներին, բարեկամներին, ընկերներին, ծանոթ եւ անծանոթ մարդկանց եւս միանալ ուխտաերթին, որովհետեւ այն շատ կարեւոր իմաստ եւ խորհուրդ ունի, ինչի մասին վարչապետը իր ֆեյսբուքյան էջում խոսել է։ Կարծում եմ նաեւ օրն է շատ կարեւոր։ Մենք հենց Հիսուս Քրիստոսի ծննդյան օրը պիտի ցույց տանք միահամուռ կերպով, որ հաշտ չենք այն ամեն ինչի հետ, ինչ այսօր որոշ անձերի պատճառով տեղի է ունենում հայոց Սուրբ Առաքելական եկեղեցու հետ, եւ նորից բոլորս միասին ցույց տանք այն կամքը, որով մենք պատրաստվում ենք շատ շուտով վեհարանը վերադարձնել վեհին։ Սպասում եմ բոլորիդ եւ սիրում եմ բոլորիդ։